Բարգալու Սիվիլնետ, Սիվիլնետ հետևում է Հայաստանում ընթացող արտահերթ խորհրդարանական դրություններին և պարբերաբար լրատվական թարմացումներով, մեկնաբանություններով և հարցազրույցներով փորձում է տեղեկացնել հանրության ընտրությունների ընթացքի մասին։ Վարդես Լիլին Կարապետյան, շնորհակալ եմ մեր հյուրը ընդունելու համար, մեր հյուրը Նինա Կարապետյանցն է, իրավապաշտպան։ Տիկին Կարապետյանց, մինչև ժամը, այսինքն ժամը 11-ի դրությամբ տվյալները մոտավորապես ունենք, բավական ակտիվ քվեարկություն է գնում Հայաստանում, անգամ համեմատած 2018 թվականի ուրեմն Թավշյա հեղափոխությանից հետո տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական դրությունների հետ, կարող եմ ասել գրեթե նու կրկնակի մոտ ավել ակտիվություն է եղել, հա։ Ինչով է սա պայմանավորված ըստ ձեզ, արդյոք սա հենց այդ բևեռացված պայքարի արդյունքներ ընտրությունների ժամանակ։ Իրականում այսպիսի իրավիճակ ես հիշում եմ, մենք ունենք նախորդ ռեժիմների ժամանակ, երբ միջև որոշակի ժամ գալիս էին մեծ թվով մարդիկ, դա ենթադրաբար, նու կարող են լինել նաև կամ իրենց կամքով մասնակցած, բայց հիմնականում ուղղորդված, շահագրգռված, հետաքրքրված այս ուժերի ուղղորդված մարդիկ են։ Այս պահի դրությամբ առայժմ չկա այդպիսի տվյալներ, որ բերում են ավտոբուսներով, ինչ որ ես առաջ են բերում, հա, գազելներով հայտնի, բայց այն, որ մինչև որոշակի ժամ ուղղորդված գալիս էին, հիմնականում դա առավոտ շուտ, մինչև կեսօր պիտի գային այդ մարդիկ, այդ տիպիկ։ Սպասենք այլ արդյունքներին, կտեսնենք, թե շարժը ինչպիսին կլինի։ Դա ի դեպ ասեմ, նաև հաշվարկների ժամանակ է շատ լավ երևում, երբ որ սկսում են բացել տուփերը և այդ քվեաթերթիկները հանել, այն ներքևում մնացած, իսկ ամենաառաջին եկած մարդկանց ձայները ներքևում են, այդտեղից սկսում ես հասկանալ, ինչքանով են ուղղորդված եղել, որովհետև որ կողմի վրա է գնում ուղղորդվածությունն է եղել։ Տիկին Կարապետյանց, այս պահին, եթե չեմ սխալվում, այսպես լուրջ խնդիրներ դեռևս չեն արձանագրվել, ինչ-որ սկանդալային և այլն ընդրատեղամասերում, ընդհանրապես ինչ վիճակ է, ինչպես է ընթանում քվեարկությունը։ Առանձին դեպքեր, առանձին այդպիսի աչքի ընկնող իրավիճակներ կան, մասնավորապես օրինակ վստահված անձինք որոշակի թիվ գրած այդ հագուստի վրա հայտնվել են տարածքում, դրա տարածքում սա փաստացի կարոզի դրսևորումներից մեկն է, և նախագահը որևէ կերպ չի, հանձնաժողովի նախագահը որևէ կերպ չի արձագանքել։ Ես գիտեմ, որ օրինակ ամենաղմկարույց իրավիճակն էս պայդրության Բաբաջանյան մեքենա, Արաման Բաբաջանյանի մեքենայի վրա կրակոցնա, որը դեռ շարժ չկա։ Կան տենց ոչ մեծ խախտումներ, բայց եթե հիշում եք, կյանքը արջևում է և մեր դառը փորձը տարիների հուշում է, թե ինչ ա լինում, երբ որ երբ ասում եմ, երբ գալիս է մութը, հետն էլ գալիս է համապատասխան գործողությունները։ Դեռ կա հաշվարկի փուլ, դեռ կա պատահաբար լույսերի անջատելու փուլ, դեռ կա հնարավորություններ տարբեր հայտնի գործիքակազմեր, որոնցով չի խորշել նախկինում մերժված կատեգորիան, չգիտեմ ներկաները չեն խորշի այդպիսինով, թե չէ գործողությունները, բայց կտեսնենք, դեռ ամբողջ ընտրությունն առջևում է։ Իրավապահ համակարգը ինչպես է աշխատում, ինչպես է արձագանքում այդ նույն թեթեկուզ ոչ շատ մեծ թերացումներին կամ խախտումներին։ Իրավապահ համակարգ, անկեղծ ասած, ես սպասելիք էլ չունեմ, որովհետև իրենք շատ վատ ու ծանր հոգեբանական վիճակում են այսօր, որովհետև իրենք չեն պատկերացնում, թե ով է գալու իշխանության։ Իրենք մտավախություն ունեն իրենց հետակա ճակատագրի հետ կապված, և սա այն չփոփոխված մեսիջներ չուղարկված, նախկինում նման հանցագործություններ կատարած չպատժված անձանց բացակայությունն է, որ այս մարդկանց վստահություն չի ներշնչում, իրավապահ մարմինները, քննիչները, տեսնում եք, թե ինչ է կատարվում, ինչպես են պարտադրվում որոշակի անձանց օգտին քվեարկություններ իրականացնել, հետո այդ մարդիկ ձերբակալվում են, հետո շատ գեղեցիկ ազատ են արձակվում, այսինքն մենք չունենք այն նմուշը, օրինակը, որ այդպիսի գործողության համար մարդը պիտի պատժված լիներ, արդեն իսկ պիտի ունենայինք պատասխանության ենթարկվածներ, հետևաբար թե քնիչը, թե դատավորը, թե դատախազը, թե ոստիկանը, իրենք ընկած են այսպիսի սենց տվայտանքների մեջ, մտածում են ինչ պիտի անեն, ով ա գալու իշխանության, որպեսի հետագայում հետապնդումների չենթարկվեն։ Ես այս պահի դրությամբ իրենց անկեղծ ասած տենց մեծ մեղադրանքներ չունեմ հնչեցնելու, մարդկայնորեն իրենց ինչ-որտեղ կարելի է հասկանալ, թե պետ համակարգը պիտի գործեր ժամացույցի պես։ Այս այն 3 տարվա չարած աշխատանքներ, չբարեփոխումներն էր, չվեցինգներն էր, չլուստրացիաներն էր, չզտումներն էր, որոնք բերեցին այսօրվա արդյունքին։ Ի դեպ ասեմ, որ սրա արդյունքում մեծ խնդիրներ ունենալու նաև գործող իշխանությունը, որովհետև ի վնաս իրենց էլ են աշխատելու, և ակնհայտ է, որ ի վնաս պետության, պետականության, ժողովրդավարության դեմ աշխատելուց զատ նաև իրենց դեմ աշխատում իրենց չբարեփոխված համակարգը։ Տեսեք, երկու բան տեղի ունեցավ, որ
Այսօր հայտնի դարձավ մեկը, որ Երևանով մեկ կարելի ասել ինչ որ թափված են գետիններին, ինչ որ կոնկրետ ուժի ուղված հակակարողություն իրականացնող թերթիկներ, որի վերաբերյալ ինչ որ գործողություններ են էլի սկսվել իր ապա, եւ մյուսը որ 3 լրության օրը Նիկոլ Փաշինյանը ուղի եթերը մտավ եւ խոսեց ընդհանրապես ընտրություններին գնալու կարևորության մասին, մեկ էլ ներկայացրեց, որ եթե չեմ սխալվում, իրավապահ համակարգը գործում է, աշխատում է եւ հակաիրավական գործողությունները փորձում է կանխել, եւ կենտրոնական դրական հանձնաժողովը նրան նկատողություն է տվել դրա հետ կապված։ Ինչ կարող ենք ասել այս երկու իրադարձությունների մասին։ Իրականում ակնհայտ է, որ հենց այն մարդիկ, ովքեր եկել էին հեղափոխության անվան տակ ու իրենք պիտի լինեին ջատագովը օրենքի աշխատելու, հա, հավասարության պայմանները, հենց իրենք առաջինը խախտեցին։ Ես որևէ ակնկալ, իդեպ ասեմ, ինձ շատ են մեղադրում, որ ես միայն չէ, հիմնականում քննադատում եմ գործող իշխանություններին, բայց ես նախորդներից ակնկալիք չեմ ունեցել։ Ես չեմ էլ սпасել թե նախկինում, թե հեղափոխությունից հետո, որ իրենք գնան ճիշտ ճանապարհով, որ իրենք դեպի ժողովրդավարություն, դեպի հավասարություն, դեպի իրեն պետականության ամրացում են գնալու։ Ես այդ ակնկալիքը ունեմ գործող իշխանություններից, եւ երբ գործող իշխանությունները կներեք, ասում եմ, չակուչով են փողոցներով մանգալի ու ատելության խոսք են տարածում, երբ իրենք խախտում են լրության օրը, այո, ես իրենցից ավելի մեծ պահանջ ունեմ իրենց ներկայացնելու, քան նախորդներին։ Նախորդները իրենց հին ձևերով են իմացել աշխատելը, այդպես էլ շարունակելու են աշխատել։ Դեպ այս ֆոնի վրա ես ուզում եմ անպայման խնդրել մեր հանրությանը, մեր ընտրողներին, նրանք, ովքեր ընտրելու ձայն ունեն, մի վհատվեք, մի հուսահատվեք, մի թողեք, որ ձեր ձայները մսխվեն, անպայման մասնակցեք ընտրությունեն։ Ես հասկանում եմ, որ սարսափելի շոկ է դուրս օբյեկտիվ պայմաններից, որ դուք հուսահատվել եք, հիասթափվել եք, որ ձեզ փորձել են համոզել, որ ձեր ձայնը դուք ի վիճակի չեք եւ ունակ չեք ճիշտ ընտրություն կատարելու, դա ճիշտ չի, դա իրականությանը չի անպատասխանում։ Դուք ընտրել եք գաղափար, այլ խնդիրա թե հետո այդ գաղափարը ինչպես է մսխվել։ Դուք պիտի գնաք ընտրատարածք եւ պիտի կատարեք ձեր ընտրությունը, որպեսզի հնարավորություն չտաք այդ մանիպուլյացիոն ուժերին, ով էլ ում մասին էլ որ խոսքը գնա, որպեսզի իրանք իրանց բարձր տոկոսները հավաքեն, որտեղ ինչքան քիչ լինի մասնակցությունը մարդկանց, այնքան իրանց տոկոսները համապատասխանաբար բարձր են լինելու։ Դուք պիտի գնաք տակ ընտրեք, հնարավոր չի չընտրել, մեր ընտրությունը իրականում այդքան էլ փոքր չի, ընդամենը երկու ուժի մասին չի խոսքը, երկու կամ երեք ուժերի մասին չի խոսքը, բավականին մեծ ու լայն ընտրություն կա։ Գնացեք, ընտրեք, արեք ձեր ընտրությունը, թույլ մի տվեք, որ մսխվի ու մանիպուլյացիա արդյունք դառնա այս ընտրությունները, որից հետո սարսափելի է պատկերացնել, թե Հայաստանում ինչ ա լինելու։ Ոչինչ, թող ձեր ընտրած ուժը քիչ տոկոս հավաքի, ոչինչ, թող իրանք փոքր մասնակցություն ունենան պարլամենտում, բայց թող լինեն ալտերնատիվ ուժեր ազգային ժողովում, դա չլինի 1-2 ուժի ինչ-որ տենց մասնակցություն եւ վերջ։ Դուք խոսեցիք, իդեպ ընտրությանը մասնակցելու վերաբերյալ բավական ճիշտ մեսիջներ էին, որովհետև եթե որքանով էլ որ փորձում էին մինչև ընտրական այս գործընթացները մարդկանց ասել, որ այդ դուք մի անգամ ճիշտ մի անգամ գնացիք եւ ազատ ընտրություն կատարեցիք, ու տեսակի ձեր Հայաստան պետության գլխին ինչ եկավ, բայց ամեն դեպքում եթե մարդու ձայնը կարևոր չլինի, չէին էլ փորձի այդ ձայնը գնել, միանշանակ առնել այն ցուցանիշը, որ ձեր ձայներից, ասում եմ, օթում պտտվող լուրերի համաձայն մինչեւ, չգիտեմ, 50-100 հազար դրամի լուրեր են պտտվում տարբեր ուժերի կողմից գնելու ձեր ձայնը, դուք պիտի հասկանաք, որ ձեր ձայնը չափազանց կարևոր է։ Ինչքան էլ փող թափեն, ինչքան էլ համոզեն, ինչքան էլ հետաքրքրվածություն ունեն փոքր խումբ մարդիկ, միևնույն է, յուրաքանչյուր քաղաքացու ձայնը չափազանց կարևոր է, արժեքավոր է եւ իրավիճակ փոխող է։ Այն պարզ պատճառով, որ ձեր ձայնը, հատկապես այս պահին, այս ծայրահեղ պահին, մեզանից յուրաքանչյուրի ձայնը իրականում ունի ոչ թե գին, այլ ունի արժեք, եւ այդ արժեքի հիմքում դրված է մեր պետությունը, մեր պետականությունը, մեր անվտանգությունը, մեր վաղվա ապագան։ Ու այն մարդիկ, ովքեր որ փորձելու են վաճառել կամ տրամադրված են կամ արդեն վաճառել են ձայնը, պետք է հասկանան, որ իրենք Հայաստանը տանում են դեպի կործանում։ Այո, մենք շատ դժվար ճանապարհ ենք անցել վերջին այս 1 տարին, գուցե մենք շատ մեծ փորձություններով անցանք, բայց միևնույն է, ձեր ձայնը չափազանց կարևոր է, պիտի կարողանալ գնահատել։ Գնահատեք ինքներդ ձեզ, արժևորեք ինքներդ ձեզ, ու այդ պահից սկսած այլևս այս մանիպուլյացիաները չեն աշխատելու։ Տենց հեշտ չի անցնի իհարկե ամեն դեպքում, բայց պիտի կարողանանք սենց քար-քար, հա, աղյուս-աղյուս իրար վրա շարելով ինչ-որ իրավիճակ փոխենք։ Այո, որովհետև սա ունիկալ հնարավորություն է մասնակցել իշխանության ձևավորմանը։ Խոսեցիք չվետինգների եւ չ
բարեփոխումների մասին իրավապահ համակարգում, այն ինչպես ենք մենք այսօր դա զգում, դրա հետևանքները։ Տեսեք, դատական համակարգը ինչ ուզում անում է։ Ինչ ուզում անում է։ Միայն դատական համակարգը չէ, դատախազությունը, ոստիկանությունը, քննչականը, ինչ ուզում անում են։ Այդ չփոխված կադրերը, այդ չմաքրված, չզտված կադրերը ոնց ուզում այդպես մանիպուլացնում են։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ավելի ուժեղ են դատախազությունը, քնչական մարմնեն ու դատարանը, քան ամբողջ մնացած ոլորտները միասին վերցրած։ Վարչապետը կլինի նախագահ, կլինի ազգային ժողով, կլինի, իրանք ավելի ուժեղ են, որովհետև իրանք կարող, իրականում այդպես է պիտի լինի, դատական համակարգը պիտի ամենաուժեղը լինի, բայց այստեղ վատ իմաստով են ուժեղ։ Իրենք կարողանում են թելադրել, խաղի կանոններ թելադրել, իրենք կարողանում են վատագույն որոշումները կայացնել, ամենակործանարար որոշումները կայացնել, մարդկանց մեջ հիասթափություն են առաջացնում։ Խոսքը նրա մասին չի, որ ում վրա մատը դրեցին, այն հին ժամանակներում ուղիղ տանում են խարույկի վրա այրելու։ Խոսքը դրա մասին չի, խոսքը արդարադատության, այլևս իսպար բացակայության մասին է։ Այլևս արդարադատությունը իրականացնող մարմինները դարձել են խամաճիկ, վերջնականապես դարձել են խամաճիկ, այլ անհասկանալի, այսինքն ոչ թե անհասկանալ, այլ կոնկրետ ուժերի ձեռքում։ Ու սա չի կարող էլի անհետևանք մնալ, սա ավելի շատ հուսահատություն ա բերում, սա ավելի շատ հիասթափություն ա բերում, սա ավելի շատ նաև խանգարում ա գործող իշխանություններին, ասեմ, որովհետև իրենց գուցե շատ մեծ աշխատանքի արդյունքը պիտի լիներ որոշակի մարդկանց պատասխանության ենթարկված լինելը արդեն պասուշիստվու, արացի համար, այնպես չէ, որ չարացի համար, արացի համար պատասխանության ենթարկելու, ինչը կբարձացներ գործող իշխանությունների վարկանիշը, բայց արդյունքում իրենք չունեն ոչ մի պրոդուկտ, ոչ մի արդյունք, որը կարող են իրենց ընտրողներին առաջարկել։ Ինչպիսի քվեարկություն և ինչպիսի հետընտրական զարգացումներ սպասել։ Ես նախապես էլ ասել եմ, որ թե ընտրությունների օրը ես դեռ չնայած շատ կուզեմ, որ ես սխալվեմ իրականում, բայց ընտրությունների օրն էլ անհանգստության այդպիսի դրսևորումներ դեռ կլինեն, և հետընտրական արդեն գիտեք, առնվազն գոնե 2-3 ուժ հայտարարել են, որ չեն համակերպվել։ Մի ուժը առաջարկում է ամեն պարագայում համակերպվել, ինչպես որ ասեց, ինչ արդյունք են ունենանք պատերազմում, պիտի համակերպենք, հիմա էլ ասում է, ինչ արդյունք պիտի ունենանք, որ ընտրությունների ժամանակ պիտի համակերպեք, դա Փաշինյանի ուժն է, և Քոչարյան և Սերժ Սարգսյան ուժը ասում է, որ պիտի ինչ-որ միտինգներ լինեն, անհնազանդություններ լինեն։ Փաշինյանը էլ միտինգներ պլանավորում։ Հա, իրենք հայտարարեցին, որ գալու են նշելու միասնական այդպիսի հաղթանակ, ասում եմ, որտեղից այդպիսի վստահություն, անկեղծ ասած չգիտեմ։ Այդ միայն մի դեպքում է կարելի այսպիսի վստահ հայտարարություններ անել, եթե ինչքան ուզում ես, այնքան պիտի խփես, ինչպես ասում էր Սերժ Սարգսյանը։ Այլ պարագայում ես չեմ պատկերացնում այսպիսի լարված պայմաններում, որտեղից այդ վստահությունը, որ բացարձակ այսպիսի մեծամասնություն են կարողանալու հավաքել։ Այնպես որ ուժեր կան, որոնք հենց նախընտրական փուլում պատրաստում էին հետընտրական գործընթացներ, իրանց կարմիր աստղերով, իրանց չագուջներով, իրանց մանգաղներով խոսում էին արդեն ու հրահարում էին այդ բախումները։ Ես նորից պիտի խնդրեմ, էլի նորից պիտի դիմեմ մեր ոչ միայն ընտրողներին, այլ առհասարակ մեր ժողովրդին, որևէ պարագայում չգնալ բախումների, որևէ պարագայում, անգամ եթե հաղթի այն ուժը, այն կերպարը, որը ձեզ համար բացարձակ անընդունելի է, անգամ եթե դուք հասկանում եք, որ կա կարող են լինել կեղծիքներ և ինչ-որ խնդիրներ լինել, բախումների ճանապարհը ամենավատ ճանապարհն է, որը մենք կարող ենք ընտրել այս պարագայում։ Բողոքարկման տարբերակներ լինեն, խաղաղ ինչ-որ երթեր լինեն, բաներ լինեն, բայց որևէ պարագայում չգնաք բախումների, սա կբերի վերջնականապես մեզ կործանման։ Շնորհակալություն, հուսամ ձեր օրդորները կլսեն։ Սիվիլնետի եթերում ես զրուցեցի իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։